Փաստորաթերթը գրում է. Դեռևս անցած տարվա սեպտեմբերի սկզբին փաստթերթը գրել էր, որ Երևանի ավական ընտրությունները յուրօրինակ փորձակար են նրա ու ԿՀՀ մյուս անդամների համար։ Չնայած իշխանապողությունից հետո շատերն էին պահանջում նրա հրաժարականը, սակայն մեր ունեցած տեղեկություններով Նիկոլ Փաշինյանը սկզբունքորեն դեմ չի եղել, որ փորձառու Մուկուչյանը շարունակի պաշտոնավարել, սակայն պայմանով, եթե ընտրությունն ընթանան նոր ժամանակների պահանջներին համապատասխան, արտահերթ խորհրդանական ընտրություններն էլ կվստահվեն Մուկուչյանին։ Այդպես էլ եղավ, փաստացի Մուկուչյանի կազմակերպած երկու ընտրություններից էլ ըստ էության իշխանությունները դժգոհ չէին, կարելի ասել ավելին, նույնիսկ շատ գոհ էին։ Մանրամասները Փաստորաթերթի այսօրվա համարում։